Նախաձեռնությունը կոչվում է Babon Tera։ Մի քանի ամիս է ինչ ձևավորվել է, շատ սպոնտան, տարբեր հասարակական, քաղաքական դաշտում ակտիվ գործունեություն ծավալող կանանց և ոչ միայն, կանայք, ովքեր տարբեր մասնագիտություններ ունեն և անտարբեր չեն հայրենիքում ստեղծված այս աղետալի իրավիճակի հանդեպ, հաշտ չեն այս ռեժիմի վարած քաղաքականության հետ և պատրաստ են պայքարելու Զինանյան, մանդատ չունես, պատրաստ են պայքարելու հայրենիքի վերջին փշրանքները չկորցնելու համար։ Կարելի ասել համարյա սպոնտան է ձևավորվել այսօրվա ակցիան, կոչվում է «Մանդատ չունես հող հանձնես, մանդատ չունես Արցախ հանձնես, մանդատ չունես հռչակագիրը չեղարկես» և այս ակցիան մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունենալու, վստահ եմ, որովհետև հատկապես հասարակական քաղաքական դաշտուն և ընդհանրապես տարբեր ոլորտներում կայացած կանայք, ովքեր անտարբեր չեն երկրի ճակատագրի հանդեպ, կամաց-կամաց միանալու են նախաձեռնությանը, ժամանակի հարց է։ Բացարձակ ոչ մի արձագանք բնականաբար չկա, տեսնում եք, մենք էստեղ կանգնած ենք, հենց մուտքի մոտ ենք կանգնել, որպեսզի կառավարության տարբեր անդամներ մտնելուց վանկարկենք իրենց անունները, ազգանունները, որպեսզի իրենք էլ, այսպես ասած, հանրային պարսավանքի ենթարկվեն և հանգիստ չունենան կառավարություն մտնելուց և դուրս գալուց, և որ հասկանան այդպես չի, երբ որ մաս է կազմում երկիր, պետություն քանդող և Արցախը հանձնող իշխանության, չես կարող ուղղակի հանգիստ կյանք ունենալ, հանգիստ կյանք վայելել և ուշադրություն չդարձնել, թե ինչ է կատարվում շուրջդ։ Հիմա այսօրվա ակցիան կարծում եմ հաջողված այնքանով, որ կառավարության տարբեր անդամներ առնվազն գլուխները կախ փորձում էին ճողոպրեին և ներս մտնեին։